Բարձր գնահատելով հաճախորդի ժամանակն ու հարմարավետությունը, Հայփոստ ընկերությունը Գեղարքունիքի մարզի Սևան քաղաքի Շահումյան փողոցի 35 կոտորակ 50 հասցեում բացում է թվով 777-րդ մասնաճյուղը։ Փոստային ծառայություններից օգտվելը դառնում է ոչ միայն ավելի հասանելի, այլև հարմարավետ և ժամանակակից չափորոշիչներին համապատասխան։ Վերաբրենդավորված համար 1502 փոստային բաժանմունքում լավագույն պայմաններն են՝ փոստային, ֆինանսական և առաքման բազմազան ծառայությունները մեկ վայրում ստանալու համար։ Սևանի փոստային բաժանմունքը Գեղարքունիքում թվով 70-րդ նորաբաց բաժանմունքն է։ Հայփոստի զարգացման ռազմավարության շրջանակում այսօր արդիականացրել, վերանորոգել և վերազինել ենք Սևան քաղաքի 1502 դասիչով փոստային բաժանմունքը։ Մենք շատ բարձր ենք գնահատում մեր հաճախորդների ժամանակը, հարմարավետությունը, այդ իսկ պատճառով ցանկանում ենք ստեղծել ավելի արդյունավետ, ավելի ժամանակակից և հարմարավետ միջավայր լավագույն սպասարկումն ապահովելու համար։ Այսպիսով, Հայաստանի ազգային փոստային օպերատորը շարունակում է արդիականացման և զարգացման ռազմավարության շրջանակում իրականացվող բարեփոխումները, ապահովելով փոստային ծառայությունների արդյունավետությունը և դառնալով վստահելի կապող օղակ մարդկանց, համայնքների և աշխարհի միջև։ Անահիտ Կարեան, Գնել Հովհաննիսյան, Գեղամա օր։